Բարի գալուստ մեր ալիք, որտեղ այսօր քննարկում ենք տաքսիստը հեռուստասերիալի ամենաշոկային ու ճակատագրական զարգացումները, քանի որ վերջապես եկել է հատուցման ժամը։ Բոլոր դիմակները վերջնականապես պատռված են, և Էլենն այլևս փախչելու տեղ չունի։ Նվերը գտնվելով ծայրահեղ աֆեկտի և կատաղության մեջ, հետևում է նրան ու բռնացնում փողոցում։ Այն, ինչ տեղի է ունենում նրանց միջև, պարզապես զգացմունքային պայթյուն է։ Էլենը, ով ժամանակին այնքան ինքնավստահ խաղում էր մարդկանց ճակատագրերի հետ, հիմա վերածվել է խղճուկ մի ստվերի։ Նա այլևս ոչ մի արդարացում կամ սուտ չի կարող հորինել, և միայն արցունքն աչքերին կրկնում է, որ զղջում է իր արածի համար։ Բայց նվերը անողոք է, նա հարձակվում է Էլենի վրա ու բղավում ամենաճշմարտացի խոսքերը։ Զղջալն այլևս ոչինչ չի փոխում, քանի որ սա պարզապես սխալ չէր, սա հրեշավոր հանցանք էր, որի արդյունքում անդառնալիորեն խեղվեց անմեղ Սեդայի կյանքն ու ապագան։ Էլենը կանգնած է լիակատար փլուզման առաջ և բացարձակապես իրեն կորցրել է։ Իսկ քանի դեռ նվերը զբաղված է Էլենին ոչնչացնելով, Մանեն հայտնվում է իսկական հոգեբանական ծուղակում։ Նա խուճապի է մատնվել, մտածելով, որ նվերն իրեն խաբել ու մենակ է թողել վրեժի այս վտանգավոր ճանապարհին։ Չդիմանալով լարվածությանը, Մանեն զանգահարում է նվերին։ Նվերը, ով այդ պահին շատ ավելի գլոբալ հարցեր է լուծում, սառնասրտորեն հրահանգում է նրան պատրաստ լինել, քանի որ ցանկացած վայրկյանին կարող է գործելու հրաման տալ։ Բայց Մանեի նյարդերը տեղի են տալիս։ Նա հայտարարում է, որ այլևս չի վստահում նվերին և այսուհետ գործելու է միանգամայն ինքնուրույն, առանց որևէ մեկի օգնության։ Նվերը իհարկե հիմա բացարձակապես ժամանակ և ցանկություն չունի Մանեի նազերն ու հիստերիաները տանելու, ինչն ավելի է անկառավարելի դարձնում Մանեին։ Էլենի հոգեվիճակը հասնում է կրիտիկական կետի։ Խղճի խայթից ու վախից դրդված, նա գնում է ոստիկանություն, որոշելով խոստովանել ողջ ճշմարտությունը, պատմել, որ հենց ինքն է նամակներ ուղարկել Սեդային ու ստիպել նրան դուրս գալ ռեստորանից։ Նա նույնիսկ մտնում է քննիչի սենյակ, բայց վերջին վայրկյանին վախկոտությունը հաղթում է։ Էլենը չի կարողանում շարունակել խոսքն ու խուճապահար փախչում է ոստիկանությունից։ Այդ ընթացքում Սեդան ու նվերը գնում են Էլենի տուն, նրա հետ վերջնականապես խոսելու և հաշիվ պահանջելու համար։ Նրանք երկար բախում են դուռը, սակայն ոչ մի արձագանք չկա։ Նրանք կանգնած են շենքի դիմաց, և Սեդան պատահաբար հայացքն ուղղում է վերև ու քարանում սարսափից։ Էլենը կանգնած է շենքի տանիքի ամենաեզրին և պատրաստվում է ցած նետվել։ Առանց մեկ վայրկյան անգամ մտածելու, Սեդան ու նվերը սլանում են դեպի տանիք, փորձելով փրկել նրա կյանքը ու կանխել այս անդառնալի ողբերգությունը։ Իսկ դուք ինչ եք կարծում, սիրելի հետևորդներ, արդյոք Սեդային ու նվերին կհաջողվի վերջին վայրկյանին կանխել ողբերգությունն ու փրկել Էլենին, թե նա կկատարի այդ ճակատագրական քայլը, այդպես էլ չկրելով իր հրեշավոր արարքի արդարացի պատիժը։ Անպայման գրեք ձեր վերլուծություններն ու կանխատեսումները մեկնաբանություններում։ Ես մեծ սիրով կկարդամ և կքննարկեմ դրանք ձեզ հետ։ Եվ իհարկե, չմոռանաք հավանել այս տեսանյութն ու բաժանորդագրվել մեր ալիքին առաջիկա ամենաթեժ զարգացումները բաց չթողնելու համար։ Կհանդիպենք շատ շուտով։